Արդեն երկրորդ տարին է մայիսի 9-ը տարբերվում է նախորդներից։ Այդ օրվան բնորոշ տոնական զգացողությունները խամրել են 44 օրյա պատերազմի հետևանքները։ Այնպես բանավոր չնշես, մի տեսակ է ինչի, ոնց որ եղել է, դա պետք է շարունակվի։ Եռատունը ինձ համար միշտ էլ կա։ Չէ, ինչ նշեմ ես։ Չեմ նշելու։ Նշելու եմ որպես ֆաշիզմի դեմ հաղթանակի օր։ Պետք է այդ ամեն ինչը տոնել, վերհիշելու, արժևորելու ու հաջորդ սերունդներին փոխանցելու համար։ Մայիսի 9-ը հայ ժողովրդի համար եռատոն է։ Այդ օրը հանրությունը տոնում է հայրենական մեծ պատերազմում հաղթանակը, Շուշիի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձերը։ 28 տարի առաջ 1992 թվականի մայիսի 8-ին սկսվեց եւ մայիսի 9-ին հաղթանակով ավարտվեց Բերդաքաղաք Շուշիի ազատագրումը, հարսանեկ լեռներում ռազմական օպերացիան։ Այն բեկումնային դարձավ Արցախյան առաջին պատերազմում եւ նախանշեց հետագա հաղթանակների ուղին։ 44-օրյա պատերազմից հետո, երբ Շուշին կրկին հայտնվեց ադրբեջանական վերահսկողության տակ, հանրության մի հատվածի համար հաղթանակի օրը մասամբ կորցրեց խորհուրդը։ Երևակայել զգացումներ չկա, որ մայիսի 9-ը ինչ-որ բարձր տրամադրության կնշենք։ Երբ որ կհասնենք մեր նպատակներին, այն ժամանակ կնշենք։ Մայիսի 9-ը մենակ այդ Արցախի պատերազմը չի։ Մայիսի 9-ը նաև 45 թվի մայիսի 9-ը։ Առաջ դպրոցական հասակում ուրախանում էինք, դուրս էին գալիս պարադի եւ այլը, բայց այսօր իմ հայրենիքը տուժում է, ես հայրենիքը պարտվել է, ես ինչի պետք է ուրախանամ։ Իսկ ինչ է անհրաժեշտ, որպեսզի Հայաստանը կրկին դառնա հաղթանակած պետություն եւ վերականգնի հաղթանակի խորհուրդը։ Հաղթանակի խորհուրդը դա միանշանակ միասնական ուժն է, ժողովրդի միասնական ուժը։ Ուժեղ Հայաստան, ուժեղ բանակ ունենալը։ 44-օրյա պատերազմից հետո մինչ օրս Հայաստանի իշխանությունները խոսում են Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ խաղաղության դարաշրջան սկսելու մասին։ Արդյոք պետք է գնալ ցավոտ զիջումների հանուն խաղաղության։ Դե ինչ զիջում, արդեն ահագին զիջում եղել է, ես կարծում եմ, պետք չէ ոչ մի զիջում։ Ինչքան նրանալա որ թեկուս եթե գնալ շատ քիչ աստիճաններ զիջում եղել է։ Առհասարակ պետք չի գնալ զիջումների, մանավանդ որ այդ զիջումները նվաստություն են բերում, հա, ազգին, այդ զիջումները մեր հայրենիքի հաշվին են։ Եթե ներկայիս եւ Ադրբեջանի կառավարությունը եւ Թուրքիայի կառավարությունը եւ կառավարության ներկայացուցիչները գայլի իրենց այդ նշանն են ցույց տալիս, նրանց հետ ո՞նց կարելի է խաղաղություն խաղաղ ապրել կամ դա հնարավոր բան չի։ Ինչպես ամեն տարի հաղթանակի զբոսայգին մայիսի 9-ին կրկին բազմամարդ կլինի։ Անմար կրակի մոտ ծաղիկներ կխոնարվեն մեծ հայրենականում զոհվածների հիշատակին։ Քառակիներ կխոնարվեն Եռաբլուրում, կհիշեն Արցախյան առաջին, քառորյա եւ 44-օրյա պատերազմների հերոսներին, որոնց շնորհիվ այսօր խաղաղ են մեր լուսաբացերը։ Ամեկ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։